հերթական սուտ թե անմեղսունակություն հայաստանի հանրապետության վարչապետի նախկին խորթական հայաստանի հանրապետության առաջին մասնավոր ավիանկերություններից մեկի ֆենիքս ավիայի հիմնադիր Հակոբ Ճաղարյանը նաման բնորոշում է տվել իշխանությունների այն མեկնաբանությանը որը արվել է եվրամիության նորանշանակ դեսպան Անդրեա Վիկտորինիի հետ տարածքային կարավարման եւ յենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանի հետ տեսակոնֆերանսից հետո Տասակապի ժամանակ դեսպան Վիկտորինը, կարևորելով ավիացիոն խնդիրները բացառելու ուղղությամբ համակարգային եւ թիրախավորված աշխատանքը, նշել է, որ այս հարցը վերջին 1.5 տարվա խնդիր չէ։ Դրանք բացառելու ուղղությամբ երկար ժամանակ համապատասխան քայլեր չեն արվել։ Նա նաև ասել է, որ արկայի իրավիճակը կարելի է դիտարկել որպես հնարավորություն, որովհետեւ Հայաստանը իր ավիացիոն անվտանգության մակարդակը բարձրացնի եւ ավելի ուժեղ դուրս գա ստեղծված իրավիճակից։ Հակոբ Ջաղարյանը նկատում է, որ Դեսպանի խոսքերը ընդամենը դիվանագիտություն են, եւ Վիկտորինա Հայ Պաշտոնյայի հետ իր առաջին արցանս կոնֆերանսի ժամանակ այլ բան չերել ASCII, հատկապես երբ Տիկին Դեսպանը ավիատիայի ոլորտի մասնագետ չէ։ Բազմիցս ավելի համոզված եմ, որ նա երբեք եւ ոչ մի պարագայում կասկածիտակ չեր դնի նաեւ եվրոպական ավիացիոն անվտանգության ղորցակալության 6 հոկանոց բարձր վроятավորում ունեցող Ավիացիայի բոլոր ոլորտները ներկայացնող թիմի դիտարկումներից հետևող Զեկույցում բազմիցս նշված Հայաստանի Կաղավիացիայի կոմիտեի տարի ու կես բացարձակ անգործության նախքին համակարգից հրաժարվելով նորը ստեղծելու ոլորտի ղեկավարումներից բացարձակ անտերյակության եւս 42 այլ դիտողությունների հիմնավորման պանվստահելի գործընկերոջ գնահատականը Եվրոպական թռիչքային անվտանգության ցորակալությունը եւ Եվրամիությունը, եվ եվ Խաղախացիական ավիացիայի կոմիտեյում եւ Հայաստանի երկու ավիաընկերություններում այս տարվա Փետրվարին իրականացրած ստուգումների արդյունքում եզրակացրել են, որ արկա եվ է Եվրամիության օթային տարածքի անվտանգան սպառնացող անմիջական վտանգներ, որոնց ռիսկերը կառավարելու համար Եվրահանձնաժողովի կողմից իրարվել է ժամանակավոր անհապաղ միջոց արկելելով ավիափոխադրողների գործունեությունը ԵՄ օթային տարածքում։ Սրան հաջորդել է մեր ඛաղավիացիայի կողմից վերահսկվող ավիափոխադրողներին օթային անվտանգության ցուցակումներ առնելը։ Եթե Հայաստանի Հանրապետության պետական մարմինը պետք է գնա Մոնտրեալում արտասահմանցի մասնակից տեղեկանալ իր վերահսկելիք ոլորտում գույություն ունեցող անվտանգության խնդիրների մասին, եթե պատասխանատվություն ստանձնելու, ծածկելու փոխարեն պետք է իր չարածների պատասխանատվությունից խուսափելու համար հողուններ անի աուդիտին չմասնակցած մասնագիտության փոթային ղեկավարողի սև ցուցակվելու հաջորդիսկորը հայերեն գրած բարեխոսականի եվրոպական միության դեսպանի դիվանագիտական քաղաքավարությունից ելնելով բացեի-բաց մեգադրանքից խուսափող արտահայտությունների վրա, ապա ինչ է սա, եթե ոչ սուտ կամ անմեղսունակություն։ Եվրոպական թրիշկային անվտանգության գործակալության 57-ը ժանոձեքույցը հայաստանի հարաբերության իշխանությունները ստացել են այս ապրիլին։ Հակոբ Ճաղարյանը զեկույցից մեջբերում է երկու դիտարկում եւ մեկնաբանում։ Առաջին՝ Խաղավիացյուն իշխանությունների ոչ բոլոր գործառույթներն են ներառված Խաղավիացիայի կոմիտեի ղործուներությամբ հաստատ թղթում, այսինքն Խաղավիացեայի կոմիտեն չգիտի իրանելիքների ամբողջ սպեկտրը։ Երկրորդ՝ Հայաստանի Հանրապետության Խաղավիացեայի կոմիտեն ունի անհրաժեշտ մասնագետների քանակը հաշվարկելու մեխանիզմների։ Պաստացի զեկույցում նշվում է, որ կոմիտեն չգիտի, քանի մասնագետի եւ ինչ մասնագետների կարիք ունի, ինչը նշանակում է, որ չունի համակարգված ծառայց, ինչը հեշտությամ կարելի է ստեղծել մի քանի օրում, իսկ մասնագետների պատրաստումը կպահանջեր 3-ից 5 ամիս։ Այս դիտողությունները տարիների անգործության արդյունք են, թե կարելի էր մի քանի օրում կատարել։ Հակոբ Ջաղարյանը կոչ է անում իր ձևակերպմամբ այս աճակապությանը վերջ տալու համար սղակի հ հարաբերակել Եվրոպական Թռիչքային Անվտանգության Գործակալության զեկույցը՝ մանավանդ որ այն պետական գաղտնիք չի։ Պարունակում իսկ Հայաստանի Հանրապետության Քաղաքացիական Ավիացիայի Կոմիտեն պետական մարմին է եւ իր գործունեության գնահատականի հաշվետվությունն ու թափանցիկությունը պարտադիր է։